հայ ժողովուրդը պատրաստ է աջակցել եւ պաշտպան կանգնել Վեհարանին եւ Վեհափառին եւ Մայր Աթոռին։ Եւ սա շատ կարեւոր է։ Այնտեղ մենք որոշակի կետ ենք սահմանել, որտեղ մենք ունենք, նախ Հայաքվեն ունի Էջմիածնում իր գրասենյակ, մեր ամենաակտիվ գրասենյակներից մեկը, որը ի դեպ ասեմ անդամների շատ շատերը, եթե ոչ մեծ մասը դրանք Պայծազորի սպաներ են, եւ մեր տղաները, այդ թվում նաեւ Երևանից գնացող մեր խմբերը, այնտեղ որոշակիորեն այդ պաշտպանության ծրագիր են իրականացում, շատ սիմվոլիկ, որտեղ եթե հնարավոր հարձակման դեպքում կարողանան, ասենց ասեմ, բարձրացնեն, ձայն բարձրացնեն, եւ մենք բոլորս կգնանք եւ այդ, եւ համոզված եմ ոչ միայն Հայաքվեն, ամբողջ հայ ժողովուրդը կգնա եւ այդ պաշտպանությանը կկանգնի։ Բայց սա շատ կարեւոր է ցույց տալու համար, որ մենք չենք պատրաստվում նահանջել, առավել չենք պատրաստվում Մայր Աթոռը զիջել մարդկանց, որոնք տարբեր աղանդների, հերձված աղանդների ներկայացուցիչներ են, որոնք փորձում են խոսել հայ ժողովրդից, առավել Հայաստանի առաքելական Սուրբ Եկեղեցու անունից։